ի հեճուկս այն կանխատեսումների, որ Կիրանցը դատարկվելու է, Կիրանցը նախորդող շրջանում քանի տուն ա ունեցել, 100? 90 տնտեսություն։ 90 տուն ա ունեցել, այսօր 16 միլիոնի ծրագրով քանի տուն ա կառուցել։ 54 տուն, 54 նոր, այսինքն Կիրանց գյուղը սահմանազատումից հետո եւ այս ծրագրի շրջանակում 50%-ով աճել է արդեն, այս փուլում աճում է։ Հաջորդ շատ է խոսվում, որ մենք մեր ազգային արժեքները ոտնահարում ենք եւ այլն։ Այս եկեղեցին նախկին 100 տարվա մեջ եղել է ավերակների մեջ կուտակված։ Այս եկեղեցին վերականգնվում է, ես իմիջիայլոց ես Իջևանում ծնվել մեծացել եմ, տասնյակ անգամներ եկել ենք մենք իրենց, մենք չենք իմացել, որ այստեղ եկեղեցի կա։ Այսօր ամբողջը կառավարության ֆինանսավորմամբ եկեղեցին վերականգնում է նաև մեր հոգևոր արժեքների վերահաստատման խորհրդանիշ որպես։ Այստեղ ընդհանրապես անվտանգության ոչ մի մտավախություն չկա։ Ստեղ անվտանգության մտավախություն կլինի այն պարագայում, եթե Երևանի կենտրոնում էլ լինի անվտանգության մտավախություն։ Էս էլ մեր պետական լեգիտիմ սահմանն է, Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված տարածք։